Բարև ձեզ, այսօր ձեզ ցույց կտամ, թե ինչպես կարելի է օգտվել Zoom հավելվածից կարգավորումների փոփոխությունից հետո, երբ դուք օգտվում եք բջջային հեռախոսից, այսինքն բջջային հեռախոսով եք միանում զանգերին եւ զանգերը կազմակերպում։ Այսպես, երբ որ բացում եք Zoom հավելվածը, նոր զանգ սկսելու համար դուք տալիս եք New Meeting։ Եվ ձեր personal ID-ով սկսում եք զանգը։ Զանգը սկսելուց հետո արդեն զանգի վերևում, էկրանի վերևում դուք տեսնում եք ձեր personal ID-ն, իսկ դրա տակը հանդիպման գաղտնաբառը, password-ը։ Այդ password-ը պետք է ուղարկեք ձեր ուսանողներին։ Նրա միջոցով էլ նրանք կկարողանան միանալ։ Ահա տեսնում եք, որ արդեն ուսանողները, երբ որ միանում են, դուք ունեք հնարավորություն նրանց admit տալու, որպեսզի անմիջապես միանան կամ տեսնելու waiting room-ը, սպասասրահը։ Եթե admit եք տալիս, նրանք անմիջապես միանում են, իսկ եթե click եք անում see waiting room, ապա դուք տեսնում եք, թե ովքեր են այդ պահին սպասում, որպեսզի դուք նրանց թույլ տաք զանգին միանան։ Ահա այստեղ տեսնում եք, որ մեկ մասնակից կա եւ մեկ այլ մասնակից սպասում է waiting, որպեսզի նրան admit անենք, թույլ տանք, որպեսզի կարողանան միանալ զանգին։ Եթե այստեղ admit եք տալիս, մասնակիցը կարողանում է միանալ զանգին, ինչպես տեսնում եք այստեղ, եւ close սխմելուց հետո դուք կարող եք շարունակել ձեր զանգը։ Հիշեցնեմ, որ YouTube-ում ենք բարբերաբար վիդեոներ ենք տեղադրում, ինչպես Zoom հավելվածից օգտվելու, այնպես էլ հեռավար դասընթացների եւ այլ թեմաներով։ Եթե ցանկանում եք դրանց մասին հետագայում անմիջապես տեղեկանալ YouTube-ից, ապա մեր վիդեոների տակ կա հնարավորություն subscribe լինելու, հետևելու, click արեք subscribe-ի վրա եւ այս անկա կնոպկայի վրա ընտրեք all, որպեսզի մեր բոլոր հետագա վիդեոների մասին տեղեկանաք։